Պապի, այսօրվանից Լեան մեր տանն է մնալու։ Ու այսօրվանից կողքի մարդկանց մուտքը էս տուն պետք է արգելվի։ Այդ կողքի մարդն էլ ես էի, հա։ Հա։ Ամեն անգամ, երբ մեկդ մտնում եք էս տուն, ես գնում եմ այն աշխարհ, հետ եմ գալիս։ Ամենավատն է, որ այդ անասունն էլ ամեն անգամ գնում այն աշխարհ ու հետ է գալիս։ Ո՞վ։ Ավոն։ Գնացել ես ատե, էսա տակը տերի լցնելու են ճամփեն ստեղ։ Թե տենց տեղեկություններ կա, ուզում ես անձամբ գնաս հայտնես։ Այդ հարցերով քրոջդ զանգի։ Եթե ինքը չներկայացնի, ես հաստատ չեմ ներկայացնի, հանգիստ եղի։ Այսինքն։ Եթե իմ աղբոր երջանկությունը կախված է Լեայի էս տուն տեղափոխվելուց, ուրեմն մենք ամեն ինչի էլ պատրաստ ենք։ Ոչինչ, հեսա կատուն տես դրան ինչ եմ անելու։ Այդ ամենի մասին պիտի նախքան հեռախոսով խոսելը մտածեիր։ Պետք չէր գորգռալով ուժեղ տղա խաղալ, հատկապես երբ կինդ վախեցողներից չի։ Ես ու Լեան միասին ենք ունան։ Այսօրվանից ինքը իմ կինն է ու էս տան հարսը։ Լեա, լսում ես էս երիտասարդը ինչ պատասխանատու հայտարարություններ է անում։ Պապ, ես եկել եմ Լեոյենց տուն, որ մնամ։ Դու չես կարող ամուսնանաս մի մարդու հետ, ում հորը ես տարիներ առաջ սպանել եմ։ Գոյամարտ։ Այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։